Հիմա իմ ձեռքին է հանրապետական կուսակցության 3 անդամատոմս։ 3 անդամատոմս։ Ուրեմն հանրապետական կուսակցության անդամությունից հրաժարվում են Ալբերտ Գալստյանը, Հայկ Գալստյանը եւ Եվգենիա Գալստյանը։ Եվ նրանք խնդրել են, որպեսզի նրանց գրքույկները պատրվի։ Դե հիմա մի հատ էլ կրկնենք մեր պայքարի նշանաբանը։ Պայքար, պայքար, մինչև վերջ։ Պայքար, պայքար, մինչև վերջ։ Պայքար, պայքար, մինչև վերջ։ Պայքար, պայքար, մինչև վերջ։ Սիրելի հայրենակիցներ, 88-90 թվականներին մենք բոլորս դուք ապացուցել եք, որ հայ ժողովուրդը աշխարհի ամենաազատատենչ ժողովուրդներից մեկն է, այն ժողովուրդը, որը չանդուրժեց Մոսկվայից եկած ճնշումները, այն ժողովուրդը, որ հաղթանակ տարավ մի հզոր կայսրության դեմ, չի կարող պարտվել ընդամենը 2 անսկզբունք մարդկանց հետ իր կռվում։ Հաղթանակ! Հաղթանակ! Շնորհակալություն, հիմա մեր հանրավակը նշենք երաժշտությամբ։